Ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես էլի հարց ունեմ անդիմությանը, առհասարակ ինչի եք խոսում, երկու խմբակցություններին ավելով, ինչի եք խոսում, Իրիկունը կմիացնենք, կտենանք Սալավյովը ու Մարգարիտա Սիմոնյանը ինչ են ասում, կմտածենք, որ այդ ամեն ինչը ասած վերջացրած է, էլի, էլ ինչի եք խոսում, ինչի մաստ ունի խոսելը ձեր, ինչի մաստ ունի էր խոսելը, ընդհանրապես չեմ պատկերացնում, անկեղծ ասում, ռուսերեն հասկանում են, կլսենք, կհասկանանք ինչ պտի ասեիք, կմտածենք, որ այսօր հա, այս ամեն մի խմբակցությունը մի երկու տենց բան ասեց, օքեյ, ընդունեցինք իգիտություն, շատ լավ, մեկնեք էլ ասումա, այ եթե այս իշխանությունը չլներ, մեր գործընկերները, մեր դաշնակիցները չէին մտածի, թե Հայաստանի Հանրապետությունը Հնդկաստանից կամ Ֆրանսիայից զենք է գնում իր տարածաշրջանային շահերի դեմ, դասականը կամ իրենց ղեկավարը կասեր, իա իրոք, այդ այսինքն ինչ-որ մեկը մտածում է, որ Հայաստանի Հանրապետությունը Ֆրանսիայից կամ Հնդկաստանից զենք է գնում ընդդեմ Ռուսաստանի, այդ տենց բարդ կա, որ տենց բան ա մտածում, այդ ուղեղի մեջ ինչ-որ մեկի տենց բան ա տեղավորվում, ընդհանրապես էլի առհասարակ ինչի մասին ա խոսքը, ինչի մեջ ասես մեղադրումը, ինչի մեջ ասես, գալիս են խոսում են, չես հասկան, մեզ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են գոնե, ընդհանրապես ժողովրդյան հասկանում ենք, ամեն ինչը հասկանում ենք, լրիվ հասկանում ենք, որ հավաքագրումն էլ ենք հասկանում, գործակալությունն էլ ենք հասկանում, ապես չափ կա այդ անտերը, չի կարելի ուղղակի, հասկանում ենք սահմաններ կա, որ նույնիսկ իրան հարգող գործակալը կգնա իր կուրատորին կասի, եղբայր կներես, չեմ կարա, հեմեքն է ասմա Սերժ Սարգսյանը ասելա մարդի մեկին, Սերժ Սարգսյանը ասելա մարդի մեկին արձակված կրակոսները արձակվել են ճիշտ տեղին և ժամանակին, տո մեկը լինի ասյա են գեր, բա որ ճիշտ տեղին ու ժամանակին են արձակվել այդ կրակոցները, բա այդ կրակած պամպուշները ուր ես գողացել տարել, եթե ճիշտ տեղին ու ժամանակին է արձակվել, խի էք գողացել այդ կրակած պամպուշները, ասմա Հայաստանը ընկավ, երազումըդ կտենաս, որ Հայաստանը ընկավ, շեվըդ էլ երազում կտենա, որ Հայաստանը ընկավ, բան են դարձրել տենց, ազգային ժողովը սենց միատ մեծ ագրավական չա դարել ոնց, որ մեկը Հայաստանն ընկավ, են մեկը տենց ամբողջ գյուղի ֆոնդային հողերի կադաստրային արժեքի քառապատիկի չափով տուն ու եսի մինչեր սարկած հորը կալանավայրում թողած եկելա ստեղ ասումա, դուք ձեզ ինչեր եք թույլ տալիս, այս իշխանությունը, կործանում եք, կործանում եք, չի կարելի այ մարդ, ավարտեք, Գորգոփող նախագահ, արգելի գործընկերներ, այսօր մի քաղաքական ուժ, որի առաջնորդը միակն է Հայաստանի պատմության ղեկավարներից, ով 2002 թվականին Քիվեստում հարցականի տակ է դրել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, առաջարկելով Ադրբեջանի նախագահին փոխանակել Մեղրին ու Արցախը, դրանից ավելի վառ սուտաձեր ինքնություն նախ ընտրում եմ ինձ այստեղ մի պիտակավորեք, հարգելի գործընկերներ, ամբողջ ֆրակցիայով ելույթի համար գրանցված է, կգաք ելույթ կունենաք, ինչ եք տեղից արձագանքում, խնդրում եմ վերականգնել պարոն Ալեքսանյանի ժամանակը և ցույց տալ, որպեսզի ինքը ելույթ ունենա և տեղից չարձագանքել, համեցեք պարոն Ալեքսանյան, 2002 թվականին Ռոբերտ Քոչարյանը, այո, համաձայնվել է ու առաջարկել է փոխանակել Մեղրին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, պարոն Զաքարյան, ձեզ նախազգուշացում, 2010 թվականին Ռոբերտ Քոչարյանի ներկայիս ու նաև այնժամանակ դեր թիմակիցները քվյարկել են մի օրենքի, որով ըստ Արթուր Ղազինյանի փառահեղ ձևակերպման, որը հնչեց նախորդ պետաիրավական հանձնաժողովի նիստի ժամանակ, եվս խախտել են այս օրենքով սահմանված որոշակի դրույթներ, ես նաև չեմ խոսում այն մասին, որ Տիկին Գրիգորյանը այստեղից
խեղաթյուրելով հնչեցնում է վարչապետի խոսքերը, թե իբր հայտարարվել է, որ Սևլիջի համար կռիվ չենք տալու, այնինչ նշվել է, որ 30% համար պատերազմ չենք սկսելու, որովհետև այդ պատերազմը մեր պատկերացմամբ ողբերգություն է, իսկ ոմանց համար ընդամենը լավ մի վիդեո մատերիալ է, որպեսի նախընտրական քարոզարշավի տեսահոլովակների ժամանակ բայրակթարից նկարահանված կադրեր ցույց տան, թե ոնց են սպանվում մեր զինվորները։ Պատերազմը ձեզ համար ընդամենը վիդեո արխիվ է, սպանության վիդեո արխիվ է, որից դու կարողանաք քաղել ող ու դա փորձել դարձնել քաղաքական դիվիդենդ։ Դուք բայրակթարի ամբասադորներն եք Հայաստանում, որովհետև ձեր քաղաքական ուժը նախընտրական քարոզարշավի ժամանակ հայկական հերոստանկերություններով եթերա հերարցակեն թուրքական բայրակթարից նկարահանված կադրեր։ Դուք այդքանից հետո եկել այստեղ մեզ ինչ որ բան եք ուզում ապացուցել, մեզ ինչ որ հայրենասիրության դաս եք ուզում տակ։ Ցեղասպանության մասին են խոսում, երի թուրքերի հետ կոալիցիա կազմած ուժը եկել այստեղ ցեղասպանության մասին է խոսում։ Երի թուրքերից միջև բայրակթար, միջև բայրակթարի ամբասադոր, սա ձեր քաղաքական հետագիծն է ու սա դաջվածը մնալու ձեզ։ Ըմփաստել, որ մի ամբողջ քաղաքական խմբակցություն իմ ցանկացած ելույթի, ցանկացած ասացի, ցանկացած հրապարակման որպես պատասխան ներկայացնում է մի գրառում, մի Facebook-յան ստատուս, որը ես գրել եմ 18 թե 19 տարեկան։ Սա ընդամենը ֆիքսենք ու անցնենք առաջ, թե ինչին ինչով են փորձում պատասխանել։ Տիկին Խամոյան հայ մերն ասելով, մենք օրինակ ժամանակին զինվորական ծառայության մեջ ենք, օրինակի համար։ Մարդիկ կային, հայր մերը չասելով, դա տեսակ գործողություններ էին անում, ընդհուպ միջև բյուջեից գումար թալանում, միլիոնատեր ու միլիարդատեր դառնում, մարդկանց գնդակահարում, այդ թվում նաև այս ամբյոնում, ու ինչու է հայր մերն իմանալը այդքան կարևոր, որտև եթե հայր մերն իմանային ու գոնե մի անգամ ասաց լինեին, գուցե տարբեր մարդկանց սպանության հրամաններ տված չլինեին տարատեսակ մարդիկ, ովքեր որ տվել են նման հրամաններ։ Բայց ինչև է, պարոն Գեղան Մանուկյանը այստեղ խոսեց լրատվականների նկատմամբ տերորից, ես ուզում եմ զարգացնել այս թեման։ Ես ուզում եմ զարգացնել այս թեման ու հիշեցնել մի հետաքրքիր դրվակ նոյեմբերի 9-ի գիշերվանից, երբ բնականաբար պատահականության սկզբունքով Ազատություն ռադիոկայանի շենք ներխուժողների մեծ մասը դաշնակցական էր։ Պատահական է դա ստացվել, բնականաբար պլանավորված չի եղել և չի եղել ՀՅԴ Գերագույն Մարմնի որոշում Ազատության շենքը գրավելու։ Սա վստահաբար պնդում ենք բոլորս։ Այնտեղ մի այսպիսի հետաքրքիր հոսակցություն է տեղի ունենում Ազատության աշխատակից Արտակ Համբարձումյանի ու այժմ Հայաստան խմբակցության պատգամավորներից մեկի օգնական դաշնակցականի միջև։ Արտակ Համբարձումյանը Ազատության աշխատակիցը ասում է, լավ, ինչի եք եկել, ես ինչ եք անում, ես դռները կոտրող մարդկանց, մենք ախեր մի կուրսից ենք ընկեր, մենք մի կուրսից ենք, դու ինձ ճանաչում ես, ինչ ես ես ամեն ինչ անում։ Հայաստան խմբակցության պատգամավորի օգնականը պատասխանում է, դե որ ինձ ճանաչում ես, լավ գիտես, որ հեսա մի հատ չափալախ կտամ։ Սա լրատվականների նկատմամբ տերորի մասին։ Ես երեք ինչ որ ասել եմ, ես պատրաստ եմ դա կրկնել հիմա, ես պատրաստ եմ դա կրկնել վաղը, ես պատրաստ եմ դա կրկնել անվերջ, որովհետև այն բոլոր լրատվականները, ովքեր լծված են եղել Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետին Երևան տանկեր մտցնելու, քաջալերելու գործին, այն բոլոր լրատվականները, որոնք որ լծված են եղել վարչապետի ընտանիքի, նրա անչափահաս երեխաների կյանքին ու անվտանգությանը սպառնացող հայտարություններ տարածելով, նրանց նկատմամբ ապատելության սերմանելով, այդ բոլոր լրատվականները, այո, վերբալ մարմնավաճառներ են։ Հիմա ասում են լրագրողները նեղացել են։ Հարգելի լրագրողներ, եթե դուք նման բանով չեք զբաղվել, իսկ ես վստահ եմ, որ շատ կան լրագրողներ, որոնք դրանով չեն զբաղվել, ես գիտեմ այդ լրագրողներին,
բնականաբար սա ձեզ չի վերաբերվում, ակնհայտ է, չէ, իսկ եթե զբաղվել եք, ապա իհարկե դա վերաբերվում է ձեզ, կարող եք իմ նկատմամբ ներկայացնել դատական հայց։ Ինչ վերաբերվում է տարբեր լրատվականներին, թե ինչ էին օրինակ անում այդ օրերին, ու թե ինչի համար են նրանք արժանացել այդ վերբալ մարմնավաճառի պիտակին, օրինակի համար մարտ ամսին տարածում էին Արցախի նախագահը եւ ՀՀ իշխանությունները սադրանք են նախապատրաստում Արցախի ՊԲ-ի դեմ։ Կամ Փաշինյանը փորձում է Թուրքիայից անվտանգության աշխատակիցներ բերել իր համար։ Ակնհայտ է, չէ՞, որ սա անում էին գումարի կամ իմ նշած բարտերային ուղևորությունների, տուրիստական այդ տուրերի դիմաց։ Այս մարդիկ բնական է, չէ՞, որ վերբալ մարմնավաճառներ են, ես չեմ վախենում այս բառերը կրկնելուց։ Տերորի մասին լրատվական պարոն Գեղամ Մանուկյանը փորձեց իհարկե տերոր բառը վերագրել մեզ, այնինչ փաստերը իրականում հետևյալն են, որ հենց այս պահի դրությամբ կամ առնվազն միջև վերջերս Հայաստան խմբակցության պատգամավորի օգնականը ներգրաված է եղել հենց լրատվականի նկատմամբ ամենաուղիղ տերորի մեջ։ Ամբողջ ՀԴ-ի կոալիցիայի մաս կազմած ընթացքում լրագրողները ենթարկվել են ամենատարատեսակ ճնշումների, ընդհուպ միջև ծեծի, սպառնացել են նրանց կյանքին։ Բայց դրա այդ մեկտեղ, նույնիսկ այդ տոտալ տերորի, հենց պետական մակարդակով տերորի պայմաններում, Հայաստանում եղել են լրագրողներ, որոնք իսկապես լրագրող են, որոնք հավատարիմ են իրենց կոչմանը, իրենց նվիրումը անգնահատելի է Հայաստանի Հանրապետության հետագա ժողովրդավարացման գործընթացում։ Հենց նաև այդ լրագրողների խիզախությունն է ոգեշնչել 100,000-ավոր մարդկանց 2018-ին դուրս գալ փողոց, դուրս գալ հանուն ժողովրդավարության։ Ու հիմա լրագրողներին ծեծողների թիմակիցները, լրագրողներին սպառնացողների թիմակիցները ու լրագրողների նկատմամբ իսկական տերոր կազմակերպողների թիմակիցները փորձում են մեզ մեղադրել դրանում։ Այնինչ ես ընդամենը ասել եմ, որ պատվերով ատելություն քարոզողը, պատվերով անչափահաս երեխաների նկատմամբ ատելություն քարոզողը վերբալ մարմնավաճառը, այս խոսքերից ես հետ չեմ կանգնելու։ Բայց նորից եւս մեկ անգամ ուզում եմ իմ գնահատակի խոսքը ասել այն խիզախ լրագրողներին, այն ազնիվ լրագրողներին, ովքեր չեն վաճառվում գումարի դիմաց, ովքեր չեն ընկրկում սրիկաների ոհմակների առաջ, ովքեր հավատարիմ են իրենց մասնագիտությանը, ովքեր հավատարիմ են իրենց պատվին։ Շնորհակալ